Վիրջինիայի նախկին նահանգապետ Բոբ Մակդոնելը, որին ժամանակին վստահվել էր Վիրջինիա նահանգի ժողովրդի համար պայքարելու պատիվը, այժմ կանգնել է Միացյալ Նահանգների դատարանի առջև։ Մակդոնելին և նրա տիկնոջը մեղադրում են գործարար Ջոնի Ուիլյամսից շքեղ բազմաթիվ նվերներ և փոխհարություններ, այդ թվում դստեր ամուսնության կապակցությամբ $15,000 կազմող նվերն ընդունելու մեջ։ Այս դատավարությունը, սակայն, ԱՄՆ-ի քաղաքական գործիչների առաջին դատավարությունը չէ։ Սան Դիեգոյի նախկին քաղաքապետ Ֆիլները սեռական բնույթի հետապնդման գործով անցյալ տարի դատապարտվել էր բանտարկության։ Ֆլորիդա նահանգից կոնգրեսական Թրեյ Ռեյդելը հրաժարական էր ներկայացրել կոկայինի տիրապետման մեջ մեղավոր ճանաչվելուց հետո։ «Ես մատնել եմ իմ երկիրը, ինձ ընտրողներին և իմ ընտանիքին», ասում է նա։ Մակդոնելի նման քաղաքական գործիչների կոռուպցիայի շուրջ դատավարությունները, ըստ Քրիստոֆեր Նյուպորտի համալսարանից քաղաքագիտության պրոֆեսոր Քվենտին Քիդի, հաճախակի դառնում են ԱՄՆ-ում մամուլի կողմից հրապարակվող հետաքննությունների արդյունքը։ Լրատվամիջոցները կասկածանքի տակ էին դրել նահանգապետին դստեր ամուսնության կապակցությամբ տրված նվերը։ Մեր լրատվամիջոցները հետաքննում են նման հաղորդագրությունները և բացահայտում դրանք, որից հետո դատախազությունը, տեսնելով հանցագործության տարրեր, սկսում է զբաղվել նման գործերով։ Արդյունքում պետական գործիչները պարբերաբար մեղավոր են ճանաչվում, ասում է նա։ Պրոֆեսոր Քիդի համաձայն, կոռուպցիայի դեմ պայքարի համար բարենպաստ է ազատ և բաց լրատվամիջոցների առկայությունը։ Կարծում եմ, հաշվի առնելով մարդկանց բնավորությունը, կոռուպցիան միշտ էլ կլինի, այդ իսկ պատճառով կենսական անհրաժեշտություն ունեն ազատ լրատվամիջոցները և քաղաքական գործընթացից անկախ դատական մարմինները, նշում է նա։ «Մենք ակնկալում ենք, որ ճշմարտությունը վերջ ի վերջո կբացահայտվի», ասում է Վիրջինիայի նախկին նահանգապետ Մակդոնելը։ Մեղավոր ճանաչվելու դեպքում նա կարող է դատապարտվել մի քանի տասնյակ տարվա բանտարկության։ Արմեն Հովանեսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։